ձեզ ներկայացնել իմ նախնական դիտարկումները։ Առաջին, Հայաստանի բոլոր մարզերում անցկացված զանգվածային միջոցառումների, հանրահավաքների ու հանդիպումների շնորհիվ Հայ ազգային կոնգրեսին և որոշ այլ քաղաքական ուժերի հաջողվեց ժողովրդին հանել թմբիրից և զգալիորեն հաղթահարել երկրում տիրող վախի մթնոլորտը, ինչին մեծապես նպաստեց նաև ընդդիմության կողմից հեռուստատեսությամբ ակտիվ քարոշչություն վարելու ընձեռված կարճատև հնարավորությունը։ Երկրորդ, մարզային այցելությունների և տասնյակ հազարավոր մարդկանց հետ շփումների ընթացքում մենք չտեսանք որևէ դեպք, երբ հանցավոր ռեժիմին հասցեագրված մեր անխնակ քննադատությունն ու հիմնավոր մերկացումները դրական արձագանք չգտնեին ունկնդիրների հոգում կամ էլ ինչ-որ մեկի կողմից փորձ արվեր հակադարձելու դրանց։ Երրորդ, ընտրարշավի օրերին մենք վերջնականորեն համոզվեցինք, որ իշխող վարչախումբը, իդեմս հանրապետական և օրինաց երկիր կուսակցությունների իսկապես ոչ մի իրական ձայն չունի հասարակության շրջանում, և որ քոչարյանասերժական ռեժիմը հերթական անգամ հույսը դրել է վարչական, ուժային և քրեական ռեսուրսի միջոցով ընտրությունների կերծման ու իշխանության բռնազավթման վրա։ Չորրորդ, ընտրարշավը բացահայտեց ևս մի կարևոր իրողություն, այն է, որ արդար ընտրությունների անցկացմամբ անկեղծորեն շահագրգռված են միայն երեք քաղաքական ուժեր՝ Հայ ազգային կոնգրեսը, Հայ հեղափոխական դաշնակցությունը և Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Ինչի արտահայտությունն է այդ ուժերի սերտ համագործակցությունը ընտրությունների օրինականության վերահսկման միասնական շտաբում, ինչպես նաև ընտրական օրենսգրքի չարաբաստիկ դրույթներից մեկի հակասահմանադրական հարցով սահմանադրական դատարան ներկայացրած նրանց համատեղ հայցադիմումը։ Միասնական շտաբի գործունեության և նրա նախաձեռնությունների դեմ չարախոսող մնացյալ քաղաքական ուժերը վերջին հաշվով կամա թե ակամա սպասարկում են իշխող ռեժիմի շահերը։ Հինգերորդ, ընտրարշավի ամենանշանակալի արդյունքը սակայն, իմ կարծիքով, նախագահական ընտրությունների համեմատ խորհրդարանական ընտրությունների պակաս կարևորության կարծրատիպիկ կոտրումն է։ Սույն թվականի մարտի 1-ի հանրահավաքում ունեցած ելույթում այդ արդիվ ես նշել էի հետևյալը. Հաստատված փաստ է, որ Հայաստանի պարագայում, որպես կանոն, ժողովրդական զանգվածների գեր համախմբում և իրական մրցակցություն տեղի է ունենում ոչ թե խորհրդարանական, այլ նախագահական ընտրություններում։ Ուստի, քաղաքական ուժերի առաջնահերթ խնդիրն է հաղթահարել հոգեբանական այս բարդույթը և հասարակությանը համոզիչ կերպով բացատրել խորհրդարանական ընտրությունների կարևորությունը, դրանք դիտելով որպես նախադրյալ հենց նախագահական ընտրություններում հաջողության հասնելու համար։ Ժամանակն է գիտակցել, որ ընտրությունների ելքը կախված է ողջ հասարակության ակտիվ մասնակցությունից, որովհետև ինքնըստինքյան հասկանալի է, որ որքան մեծ լինի քրեարկողների թիվը, այնքան ավելի դժվար կլինի ընտրությունների կեղծումը, մասնավորապես երկրից բացակա քաղաքացիների ձայների հաշվին։ Չի կարելի թույլ տալ, որ երկրի բախտը որոշեն բացակաները, անտարբերներն ու ընտրությունների նկատմամբ հավատը կորցրածները, որովհետև միայն պետության առջև պատասխանատվություն ունեցող քաղաքացին է ընդունակ կերտել սեփական ճակատագիրը և նույնպիսի պատասխանատվություն պահանջել իր իսկ ձևավորած իշխանությունից։ Իսկ ընտրակաշարքով իրենց ձայնները վաճառողները իշխանությունից ոչինչ չեն կարող պահանջել, բացի հերթական ողորմելի ընտրակաշարքից։
Այս հորդորները լսելուց հետո շատերը արդարացիորեն հարցնում են. Շատ լավ, միահամուր կերպով մասնակցեցինք ընտրություններին ու ասենք քվեարկեցինք ընդդիմության օգտին. Ինչ երաշխիք կա սակայն, որ իշխանություններն այս անգամ էլ չեն կերծի ընտրությունները, եւ դուք նորից չեք կարողանա տեր կանգնել մեր ձայներին. Համաձայնեք, որ սա գրեթե ամենատարածված հարցն է, որ տրվում է ամեն պահի ու ամեն քայլափոխի. Ամենևին չեմ կասկածում անշուշտ, որ վարչախումբը կրկին փորձելու է կերծել ընտրությունները եւ ամեն գնով պահպանել վաղուց բռնազավթած իր իշխանությունը, մանավանդ նկատի ունենալով, որ ինչպես բազմիցս նշվել է, Սերժ Սարգսյանն ու իշխող կուսակցությունը իրականում բարիս բուն իմաստով այս երկրում ոչ մի ձայն չունեն։ Բայց բարեբախտաբար առկա են մի քանի նոր հանգամանքներ, որոնք հույս են ներշնչում, որ նման փորձը այս անգամ կարող է ձախողվել։ Որոնք են այդ հանգամանքները? Առաջին, արաբական երկրներում տեղի ունեցած ու շարունակվող հեղափոխությունների լույսի ներքո միջազգային հանրությունը ստիպված է հիմնավորապես վերանայել տարածաշրջանային կայունության ու անվտանգության նկատառումներով բռնապետական ռեժիմների հանդեպ նախկինում վարած հանդուրժողականության ու փափկանկատության արատավոր քաղաքականությունը եւ դրա փոխարեն ավելի մեծ ուշադրություն դարձնել ժողովրդահարության ապահովման ու մարդու իրավունքների պաշտպանության խնդիրներին։ Մասնավորապես Հայաստանի պարագայում միջազգային հանրության վարքագծի փոփոխությունը, բացի նշվածից, մեծապես պայմանավորված է նաև 2008 թվականի խայտառակ ընտրությունների կրկնությունը թույլ չտալու անկեղծ ձգտմամբ, ինչպես նաև մեր իրականության հանդեպ աշխարհի ուշադրությունը սևեռելու գործում քառամյա համաժողովրդական պայքարի խաղացած անուրանալի դերով, այսինքն ձեր դերով։ Ուզում եմ հույս հայտնել, որ միջազգային դիտորդական առաքելությունները այս անգամ ավելի օբյեկտիվ ու սկզբունքային գնահատական կտան ընտրություններին, զգուշանալով մանավանդ ապօրինի իշխանություններին օրինակարգող կամ լեգիտիմացնող այնպիսի վտանգավոր, ավելի ճիշտ պայթյունավտանգ ձևակերպումներից, ինչպես օրինակ ընտրությունները հիմնականում համապատասխանել են եվրոպական չափանիշներին կամ դրանք մի քայլ առաջ են եղել նախորդ ընտրություններից։ Երկրորդ, ընտրախախտումների կանխման խնդրում ի հայտ եկած մյուս նոր հանգամանքը հայ հեղափոխական դաշնակցության, Բարգավաճ Հայաստան կուսակցության և Հայազգային կոնգրեսի կողմից ձևավորված միասնական շտաբն է։ Բոլոր տեղամասերում ներկայացված լինելով զգալի թվով վստահված անձանցով, իսկ երկուսի պարագայում նաև ընտրական հանձնաժողովների անդամներով, այդ ուժերի համագործակցության շնորհիվ ստեղծվել է ընտրությունների օրինականության վերահսկման իր նախադեպը չունեցող մի արդյունավետ մեխանիզմ, որն ի վիճակի է էապես փոխելու ընտրությունների որակը։ Թյուրիմացության տեղի չտալու նպատակով հարկ է նշել, որ ակնկալերով անշուշտ իր գործընկերների աջակցությունը ընտրախախտումների արձանագրման և կանխման հարցում նշված ուժերից յուրաքանչյուրը բնականաբար առաջին հերթին պայքարելու է իր ստացած քվեները պահելու համար։ Բայց հենց այս շահագրգռությունն է, որ օբյեկտիվ հիմքեր է ստեղծում օրինական ընտրությունների անցկացման գործում սերտ համագործակցություն ծավալելու համար։ Եվ երրորդ, եթե նշված երկու նոր հանգամանքներին գումարվի նաև սահմանադրական դատարանի կողմից քվեարկության մասնակիցների ստորագրած ընտրացուցակների գաղտնիության դրույթի հակասահմանադրականության ճանաչումը, ապա իշխանությունների համար գրեթե անհնար կդառնա ընտրակերծարարության գլխավոր ռեսուրսի, այն է ընտրացուցակներում երկրից բացակա շուրջ 700 000 քաղաքացիների անունների առկայության փաստի օգտագործումը։ Հիշեցնենք, որ այդ դրույթը ընտրական օրենսգրքում հայտնվել է 1999 թվականին, իսկ մինչ այդ կայացած բոլոր ընտրությունների ժամանակ
ստորագրված ընտրացուցակները մատչելի են եղել հանրության համար։ Սահմանադրական դատարան ներկայացված հայցով ըստ այդմ պահանջվում է ոչ թե նոր դրույթ սահմանել, այլ վերականգնել նախկինում գործած դրույթը։ Այսպիսով ստեղծվել է մի վիճակ, երբ օրինական ընտրությունների անցկացման բանալին փաստորեն հայտնվել է սահմանադրական դատարանի ձեռքում, թե ինչպես նա կօգտագործի այդ բանալին կախված է նրա սկզբունքայնության դրսևորումից։ Համենայն դեպս սահմանադրական դատարանին հնարավորություն է տրված կամ վերականգնելու իր վաղուց ի վեր սասանված, վարկաբեկված հեղինակությունը, կամ էլ վերջնականապես դառնալու Հայաստանի ամենաավելորդ պետական հաստատությունը։ Այսօր ես հարկ չեմ համարում կրկին խոսել Հայ ազգային կոնգրեսի ծրագրերի և ազգային ժողովում ներկայացված լինելու պարագայում նրա մոտակա անելիքների մասին։ Դրանք ձեզ հայտնի են, և ավելացնելու բան գրեթե չկա։ Միայն հիշեցնեմ, որ ներկա ընտրությունների նվազագույն խնդիրը հանրապետական կուսակցությանը իշխանության մենաշնորից զրկելն է, ինչը հնարավորություն կտա խորհրդարանը վերածել գործադիր իշխանության լիարժեք հակակշռի և հողնախապատրաստել հաջորդ նախագահական ընտրություններում հանցավոր ռեժիմից վերջնականապես ազատվելու համար։ Ուժերի նպաստավոր դասավորության պարագայում ազգային ժողովում կարող է ձևավորվել նոր իրական կոալիցիա, փոխարինելով մինչայժմ գործած կեղծ կոալիցիաներին, որոնցում մշտապես գերիշխող դիրք է զբաղեցրել հանրապետական կուսակցությունը, իսկ կրտսեր գործընկերներին բաժին է ընկել երկրորդական ու նվաստացուցիչ դեր։ Հայ ազգային կոնգրեսը չի բացառում իր մասնակցությունը իրական կոալիցիայում, կտրականապես մերժելով սակայն որևէ համագործակցություն հանրապետական և օրինաց երկիր կուսակցությունների հետ, քանի որ կոնգրեսը այս երկու կուսակցություններին է համարում երկրի գլխավոր չարիքը։ Սիրելի այրենակիցներ, դուք սխալվելու իրավունք չունեք։ Սխալվելը հավասարազոր է ինքնասպանության։ Պատշաճ քաղաքացիական գիտակցություն դրսևորելու և ճիշտ ընտրություն կատարելու դեպքում դուք իզորու եք մայիսի 6-ը դարձնել բեկումնային օր երկրում սահմանադրական կարգի վերականգնման, սոցիալ-տնտեսական վիճակի բարելավման և արժանապատիվ կյանքի վերահաստատման համար։ Ուրիշ այսպիսի պատեհություն կամ շանս գուցե այլևս չլինի։ Ձեզանից որևէ զողողություն չի պահանջվում, այլ ընդամենը ազատ ու անկաշկանդ քվեարկություն։ Մի հավատացեք այն ստաբանություններին, թե իբր քվեախցիկներում ձեր գործողություններին կարող են հետևել։ Նման բան երբեք չի եղել ու չի էլ կարող լինել։ Այս սուտը հնարված է միամիտների համար։ Հաղթանակը մոտ է, և այն չի կարելի ձեռքից բաց թողնել։ Հավատացեք, դա ոչ թե մեր ազգային կոնգրեսի կամ ընդդիմության հաղթանակն է լինելու, այլ ձեր հաղթանակը, սեփական արժանապատվությունը վերագտած Հայաստանի քաղաքացիների հաղթանակը, համայն հայության հաղթանակը, հաղթանակ, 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 հաղթանակ,